Gındafet suyun haşat edilen. Gındafet suyun haşat edilen. Biz Fatih ve Antenle Bölgesi Yes, Ettar Ekhanen Gülüsüm, Mektiva Kanet Zerevi, Canlı Tenmire, Vazgen Sarkısan Nazim, Korteçi. Yine son bir kutuva kanet, Antenle Tekvazı Mevet Başkanı'nın Nakhararության X Kambon, Anicapes ve Kavarım Ekbarım Genel olarak. Որը զբաղում էր Արցախի հարցերով, հաստատված ծառայություններ, զբաղում էր Արցախի հարցերով, ջոկատների զինում, սպասարկում և մասնակցություն պատերազմում։ Ահա այդ ամբողջ հուզդունությունը։ Ինչ կառանձնացնեք, ինչ հիշողություններ ունեք դերբանդերը։ Համեցեք։ Մարտի 5-ին ծննդյան օրս պարապետի կուզենայի ասեք, սիրում էր իր ծննդյան օրս պարապետը նշել և նաև այդ օրը հայկական բանակի համար մի քանի մարդկանց ծննդյան օրն է, Սամվել Բաբայանի, Վիտալի Բալասանյանի, երբևէ եղել են, որ նրանք միասին նշեն իրենց ծննդյան օրը։ Խոսքը ավարտի պարոնը նորել է իրականացրել է դրա համար հարցը։ Եթե այս հարցին կուզեք պատասխանեք այս հարցին։ Չէ, այս հարցին պատասխանեմ։ Բայց խոսքը չավարտել։ Չէ, դա ոչ թե ավարտի է, այլ դրա համար հարցը։ Ծնունդը ինքը չէր սիրում նշել եւ երբեմն ենք այդպես բարձր ուրեմն տոնային մեջ չենք նշել, ինտեղ Սիդմեր Գարնան ծնունդը նշել։ Գարնան ծնունդը համընկել է իր ծննդյանը, երբ միշտ ուրեմն որ ծագեց առաջի տրադիցիան դա 1993 թվականն էր, երբ որ ինքը առաջին անգամ աշտարակի ծոր մարտի 1-ին, դա միշտ ինքը մարտի 1-ին սիրում էր ասել, որ բոլոր մայրերի, քույրերի, դստրերի, հայրները այդ օրն են ուրեմն վերապրում և այդ օրը գարունը և ծաղիկ է վարում և սիրտ ու սերա պարգևում ես, և ինքը այդ մտայնությամբ ինչքան է, որ դժվար լինել պատերազմի դաշտում, ինչքան է, որ ինքը այդ օրը կարող է գտնվել Ղափանում կամ Շուշիում կամ ասենք Մարդակերտում, անպայմանորեն այդ օրը ինքը նշում է։ Եվ տրադիցիան, երբ որ արդեն մի քիչ խաղ ժամանակներ էր, տեղափոխվեց և աշտարակի ձոր մի մամի հուշարձան կա, որտեղ ինքը հանդիպել է այդ մանուշակներ հավաքելիս, երբ որ այդ ժամանակ գետը Խասախը ավելի հորդանատ էր և ավելի շուտ էր գալունը գալիս, և մանուշակներ հավաքելիս հանդիպում է ջրաղացպանին, Գուրգենին, և Գուրգենը ասում է, այդ ես եմ հավաքում ծաղիկներ, բայց չգիտե, որ այդտեղ մանուշակներ կա, ասում է, ես էլ այդ բույրից եկա, արպեցա, ասեց, իսկ ինչ են գանելու, ասում է, իսկ դուք ես գարմանորը ոնց եք նշում, ասում է, իմ ջրաղացում հաց եմ տխում, հենա ընդեղ թարխուն ունեմ ցանած, թարխուն կա, այստեղ ուրեմն մենք պանիր ունեմ, ձու ունեմ, հենա վերևը կարմրավոր եկեղեցի եկեղեցու տակ տում ունեմ, ու կասեմ այդ ձվերն է բերեմ, ստեղ խաշենք, եթե ուժդ պատում է, այդ ճրաղացը իմա էլեկտրականությունը չի աշխատում, ձերով պտտասնենք, մեր ձերով մեր հարցը խամենք։ Այդ գարման գալու տոնն էր իր մեջ ու դրանից հետո դե իհարկե հանում են ու դա տրադիցիա դարձավ, ուրեմն երեք ես որ ամսի մեկին ես անգամ միջազոր, էլի տարա այդ ձում դրեցի ձում ու թարխունը և մանուշակները, դե իհարկե տապից արդեն ձումն էր այդ օրը, մանուշակներ չկային, առած մանուշակները դրեցի Վազգենի այդ հուշարձան կոթողի մոտ ու ընդեղ են բոլոր երկրապանները, բանակայինները և գեղեցիկ ձևով նշում են, ասում է, այդ օրը ողի պետք կա չխմբվի, պետք կա կապ լինի, պետք կա լինի քան և մենակ ու մենակ տնական լինի։